Հարգելի ստատիտողներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել են քաղաքական գործիչ Դավիթ Խաչատյանին, շնորհակալ եմ պարոն Խաչատյան հրավեր ընդունելու համար։ Պարոն Խաչատյան, բնականաբար պետք է զրույցը սկսենք ու հասկանանք ինչու որպես հիմնադիր այդ հիմնական դեմքերից լուսավոր Հայաստանի փոխնախագահ, այսպես ասած երկրորդ պաշտոնով երկրորդ հանձնեք, ինչու որոշեցիք այդպես միանգամից, կամ չգիտեմ, գուցե միանգամից այդ որոշումը չի եղել, բայց ակնհայտ էր նաև որ կապված էր ընտրությունների հետ, քանի որ դուք ցուցակում չկայք լուսավորի։ Այ ինչն էր սա, հիասթափություններ, քաղաքական տարաձայնություն, ինչ եղավ։ Ու արդյոք Էդմոն Մարուքյանի հետ այդ քննարկումները եղել են, թե այդպես միանձնյա որոշում է եղել։ Նախ պետք է ասեմ, որ բնականորեն այնինչ ունի սկիզբ, նաև ունի վերջ, ուստի պետք չէ այս դեպքում ակնկալիք ունենալ, որ դա հավերժական մի որոշում պետք է լիներ Լուսավոր Հայաստանի հետ մինչև կուսակցության լինելիության ավարտը համատեղ շարունակել պայքարը։ Իհարկե ընտրական գործընթացներին, հատկապես դրա պատրաստական ընթացքը ծնեց իմ այս որոշումը եւ խոսքը գնում էր հենց այն պահի մասին, երբ պետք է որոշում կայացվեր մասնակցել ընտրություններին, չմասնակցել, ինչ ձևաչափով մասնակցել։ 2 տարի շարունակ մենք քարոզել ենք, որ ընդդիմությունը պետք է հանդես գա խոշորացված ճակատով, իդեալականում մեկ միասնական ճակատով, եթե դա չի ստացվում, ամեն դեպքում խոշորացած ուժերով, քանի որ դրա հակառակ պատկերը եղել է բազմաթիվ վտանգներով, որոնք ի վերջո կյանքի կոչվեցին, հա, այսինքն մենք տեսանք, որ ընդդիմությունը առանձին մասնակցեց եւ ջախջախեց։ Իսկ ինչու չստացվեց, քանի որ այդպես տեղեկություն են տածում, որ տևական ժամանակ տարբեր ուժերի հետ բանակցություններ են տարվում։ Այո, բանակցություններ եղել են եւ խնդիրը միայն այն չէ, որ ի վերջո Լուսավոր Հայաստանը ցանկանում էր առանձին մասնակցել, խնդիրը նաեւ մյուս ուժերի, մասնակից ուժերի դիրքավորման մեջ է, որովհետև յուրաքանչյուրը կարծում էր, որ ինքը պետք է լինի վարչապետի թեկնածուն, անպայման պետք է իրենց կուսակցական ցուցակով մասնակցեն ընտրություններին եւ այս ամենը իհարկե խնդիր էր եւ խոշոր ուժերից սկսած եւ մանրներով ավարտած, բայց ամեն դեպքում իմ դիրքորոշումը հետեւյալն էր. եթե նույնիսկ չի ստացվում որևէ խոշորացման ֆորմատ ստանալ, ապա ես մասնակցության ռեսուրս եւ լայն հնարավորություն չեմ տեսնում։ Պարոն Խաչատյան, ներողություն, ճիշտ եմ հասկանում, ուժեղ Հայաստանի կողմից մերժում է եղել համագործակցության առումով։ Համագործակցությանը առաջարկ չի եղել ոչ ուժեղ Հայաստանի կողմից, ոչ առանձնահատուկ Լուսավոր Հայաստանի կողմից, եղել է Սամվել Կարապետյանի հայտարարությունը ԱԱԾ-ից, եթե կհիշեք, առայն որ նա միավորելու է ընդդիմադիրներին եւ այսպես խոշոր դաշինք է ստեղծելու միջև ընտրությունները, որը բնականորեն ընդդիմադիր ուժերի մոտ, որոնք որ կողմնակից էին խոշորացման, նման ցանկություն առաջացրել է, որովհետեւ Սամվել Կարապետյանը նոր դերակատար էր եւ ուներ զգալի պոտենցիալ այդ համախմբումը իրականացնելու։ Հետագայում հրապարակային բոլորս տեսել ենք, Սամվել Կարապետյանը որոշեց մասնակցել երկու ուժերի հետ դաշինքով, որոնց անունը ներողություն եմ խնդրում չմտաբերելու համար, որոնցից կարծեմ վերջերս 105 падգամավոր մանդատները վայր դրեցին։ Դա Սամվել Կարապետյանի որոշումն է։ Այո, դա վերջին համարն է։ Իրենք առաջարկել են, Լուսավոր Հայաստանը մերժել է կամ Լուսավոր Հայաստանն է առաջարկել, իրենք են մերժել։ Ամեն դեպքում չի ստացվել երկու։ Ամեն դեպքում խոշոր ուժերի կողմից բևեր ճակատ ստեղծելու նախաձեռնություն չի եղել, նույնը եւ չի եղել համեմատ փոքր ռեսուրսներով ուժերի կողմից։ Եվ այդ պայմաններում ես կարծում եմ, որ հնարավոր էր ավելին անել որևէ խոշորացած ֆորմատ ձևավորելու համար։ Ինչով է դա էլ չի ստացվել, վերջին ընտրության հարցը մասնակցել թե չմասնակցել։ Իմ տեսակետներ չմասնակցել, բայց ես բարոյական չէի համարի ին ողջավորված թիմակիցներին ասելու, որ չէ, եկեք չմասնակցենք, ես դեմ եմ, ինձ համար օքեպես ավելի հեշտ էր իրենց ասել, որ ես չեմ ցանկանում առաջադրվել եւ հավարում եմ իմ առաքելությունը կուսակցությունը ավարտված, քանի որ ավելին անել այս ձևաչափով չեմ կարող։ Բայց դուք ընտրություններից հետո կուսակցությունից դուրս եկաք։ Այո, դա էլ այն պարզ պատճառով, որ եթե ես դա նախընտրական շրջանում անեի, նախ պետք է շահարկումներ լինեին, թե ինչու նման վնաս հասցվեց կուսակցությանը, ինչու հենց ընտրություններից առաջ, մեկ էլ ինձ պետք է ասեին, թե ես դուրս եկա
կուսակցությունից, որ այլ ուժերի հետ փորձեմ մասնակցել, որի ցանկությունը ես չունեի, հետեւաբար ինձ համար շատ ավելի ընկալելի քայլ եղավ պարզապես սпасելը եւ հետընտրական շրջանում, երբ ամեն ինչ պարզ է եւ կորցնելու բան ոչ ոք չունի, դրա մասին հայտարարելը։ Տարաձայնություններ եղել են կոնկրետ Էդմոն Մարուկյանի հետ դուք վաղեմի այսպես տարաձայնություններ, քննարկումներ միշտ էլ եղել են, դա ես բնական process եմ համարել եւ ես ինձ համար ունեմ որոշում Լուսավոր Հայաստանի, Էդմոն Մարուկյանի եւ իմ մյուս բոլոր գործընկերների մասին ասել միայն լավը կամ ոչինչ չասել։ Սխալներ արել ենք, միասին ենք սխալվել, ճիշտ եւ արդյունավետ քայլեր արել ենք, դրա պատուղներն էլ բոլորս ենք արել։ Որոշումը նրա հետ քննարկել եք դուրս գալուց։ Դա ամեն դեպքում ես կուսակցության կառավարման մարմնին դրա մասին ծանուցել եմ, տեղեկացրել եմ եւ Էդմոն Մարուկյանի հետ եւս քննարկում ենք ունեցել, շատ բաց ու անկեղծ։ Ինչ որոշում ունեն նա փորձում էր այսպես։ Դե գիտեք, ինչքան այդ որոշումը ինձ համար շատ ծանր էր, այսինքն պատկերացրեք 10-11 տարի անց նման որոշում կայացնելը, երբ ըստ էության կուսակցությունը մի հարազատ միջավայր էր դարձել ինձ համար, դա ծանր եւ ցավալի որոշում էր ինձ համար, կարծում եմ նաեւ նույնը Էդմոն Մարուկյանի համար, բայց ի վերջո ինչ ունի սկիզբ նաեւ ունի վերջ եւ բոլորս առաջ ենք շարժվում մեր պատկերացումներով եւ ես ամենայն բարիք եմ ցանկանում եւ Էդմոն Մարուկյանին, ով ինչ շատ հարազատ մարդ է շարունակում մնալ, ում հետ ցավոք վերջին ժամանակահատվածում չեմ շփվել, բայց հուսամ եմ ժամանակը ամեն ինչ կհարթի, ամեն դեպքում իմ տրամադրվածությունը այնպեսին է, որ չպետք է առաջիկայում այնպես լինի, որ երբեմնի հարազատ մարդիկ միմյանց վնաս հասցնեն։ Հուսամ այդպեսի բան չի լինի։ Պարոն Խաչատուրյան, որոշում ունեք մնալու եք քաղաքականության մեջ, ինչով եք զբաղվելու։ Քաղաքականության մեջ մնալու եմ եւ ինչ ֆորմատով եք, որ ինչ որ ուժերի հետ, գուցե այլ ուժերի հետ։ Տեսեք, այս բան ուժի հետ լինելու, ուժ ստեղծելու հարց։ Ես ունեմ իմ պատկերացումները եւ առաջիկա օրակարգը։ Դա բացի ընդդիմադիր գործունեությունից հիմնավորելու, որ այս պարլամենտը առնվազն իշխող ուժի համամասնության մասով լեգիտիմ չէ, հիմնավորելու, որ իշխող ուժը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ընտրել է ավտոկրատական, ավտորիտար կառավարման ձևը, այս հիմնական օրակարգը պետք է ես սպասարկեմ, որովհետև համարում եմ, որ սա այդպես է որ կա, եւ ի վերջո 28 թվականին սպասվում են հաջորդ քաղաքային ընտրությունները եւ հաշվի առնելով, որ քաղաքային կառավարումը եւս ձախողված է, պետք է ամեն ինչ անենք, որ գոնե քաղաքում տեղական իշխանափոխություն իրականացնենք։ Այսինքն կարող է ընտրություններին ավականում մասնակցեք։ Շատ հույս ունեմ, որ բոլոր նման նախադրյալները կստեղծվեն։ Նոր ուժով, որևէ ուժի հետ, դաշինքով, առանձին, այս բոլորը ես համարում եմ տեխնիկական հարցեր, ժամանակը ցույց կտա, ամեն դեպքում որևէ կաշկանդվածություն այսպես չունեմ դրա մասին հրապարակային խոսելու։ Պարոն Խաչատուրյան, նշեցիք, որ այս նոր ձևավորված խորհրդարանը ոչ լեգիտիմ է։ Հա, ու շատերն են ընդդիմադիր դաշտը ասում, ստացվում է, որ ընտրության արդյունքները չեն ընդունում։ Բայց հիմա փաստորեն ստեղծվել է մի պատկեր, ընդդիմադիր ուժերը անգամ սահմանադրական դատարան դիմեցին, որը անփոփոխ թողեց, հա։ Հիմա մի կողմից իշխանական թևը ասում է, աննախադեպ ընտրակաշարք է բաժանվել, բայց ընտրության արդյունքները չի վիճարկում, մանդատները վերցնում են, գնում են խորհրդարան։ Մի կողմից ընդդիմադիրներն են ասում աննախադեպ ռեպրեսիաներ, վարչական լծակ, բայց ելի հայտարարել են պաշտոնապես, որ մանդատները վերցնում են եւ գնան խորհրդարան։ Հիմա այսպես ոնց է ստացվում, որ երկուսն էլ բոլոր կողմերը դժգոհ են։ Այո, բոլոր կողմերը դժգոհ են ընտրությունների մասնակից եւ այս խորհրդարանը բոլոր ուժերի առնվազն դրված խնդիրը չկատարելու մասին է խոսում։ Քաղաքապայմանագիրը իր առաջ խնդիր էր դրել ստանալու սահմանադրական մեծամասնություն, սրա մասին բաց եւ ուղիղ խոսվել է, չեն կարողացել այս խնդիրը լուծել, դրա համար տեսնում ենք այդ ջղաձգումները։ Իշխող ընդդիմությունը ցանկացել է իրականացնել իշխանափոխություն, որը եւս չի ստացվել։ Դրա համար եւ ընդդիմությունը եւ իշխանությունը դժգոհ են գործընթացից եւ նույնը կարող ենք իրավական առումով ասել, բայց մի բան պետք է շատ հստակ հասկանալի լինի, որ դժգոհություն կարող է ունենալ ընդդիմությունը գնահատելով որևէ բան անարդար։ Իշխանությունը դիմեցին սահմանադրական դատարան։ Այո, այո, բայց հեսա դրա մասին էլ կխոսենք, որովհետև ես այդտեղ վերապահում ունեմ։ Իշխող ուժը
չի կարող քաղաքական դժգոհություն հայտնել։ Ինչու՞, որովհետև փաստացի իրավապահ համակարգի ղեկավարն է հանդիսանում վարչապետը, ոստիկանության, հա, ներքին գործերի նախարարը իր ենթակա անձնավորությունն է, նույնը ազգային անվտանգության ծառայությունը։ Վստահ եմ, որ այդպիսի ընդդիմադիր շտաբ չի եղել որևէ բակում, որտեղ այդ լսող սարքերը տեղադրված չեն եղել։ Հիմա եթե բացահայտել են մի քանի տասնյակ դեպք, շատ լավ, թող հիմնավորեն դա դատարաններում, այդ մարդիկ իրենց պատիժը ստանան։ Ակնհայտ է ինձ համար, որ չի եղել նման շտաբ, որտեղ այդ լսող սարքը տեղադրված չի եղել։ Վստահ եղեք, որ եթե լիներ մեկ այլ դեպք, դրա մասին այս կամ այն կերպ իրավապահները կիմանային, կձայնագրեին, կտային CVKM-ին, CVKM-ը կհրապարակեր։ Հիմա դա տեղի չի ունեցել։ Մասշտաբը այնքան էր, ինչքան մենք տեսանք։ Ես նման համոզմունք ունեմ։ Եթե չէ, ելի թող ապացուցեն դա իրավական առումով։ Ինչ վերաբերում է ընդդիմությանը, ինձ համար փոքրինչ անհասկանալի էր, որ ընդդիմության առաջնորդները նախ չլծվեցին առնվազն հետընտրական այն պայքարին, որով կհիմնավորեին այս խորհրդարանի ոչ լեգիտիմությունը։ Կարող է մեղք են վերցնում ինձ վրա Գագիկ Ծառուկյանի մասին խոսելը, որովհետև նա գտնվում է կալանավայրում, ես գտնում եմ, որ իր ձայները գողացվեցին եւ գտնում եմ, որ իր նկատմամբ իրականացվում է քաղաքական հետապնդում, բայց կներեք ինձ համար անհասկանալի էր, որ ԿԸՀ-ի դիմաց ցույց է ընթանում, իր ընտրողների ձայները գողացվել են, սահմանադրական դատարանում ցույց է ընթանում դիմացը, իր ընտրողների ձայները գողացել են եւ նա շատ լավ իմանալով, որ գալու են իր հետևից, կալանավորելու են իրեն, որովհետեւ քաղաքական հրահանգը հնչել էր արդեն, վաղ էր հնչել, որ նախընտրական քարոզարշավի ընթացքում դա։ Այո, նախընտրական քարոզարշավի չենք կասկածում, չէ, որ Փաշինյանի քաղաքական խոսքը դա ուղիղ հրահանգ է իրեն ենթակա իրավապահներին, չենք կասկածում։ Ինչու Գագիկ Ծառուկյանը օրինակ չէր մասնակցում իր ամբողջ ռեսուրսներով այդ ընտրապայքարին, այսինքն եթե իր մի ցույցի ժամանակ Երևանում 1000, 1500, 2000 մարդ էր ներկա, ինչու այդ նույն մարդիկ չէին հրավիրվել իրենց իսկ ձայները պաշտպանելու համար։ Կարող է դա նշանակում է, որ իրենք այդքան էլ տրամադրված չէին հետընտրական պայքարին, ես չգիտեմ, բայց դա ինձ համար արդեն որպես քաղաքացի, որպես ընտրող տեղ է թողնում մտածելու, որ ուրեմն իրենք որոշակի վերապահումով էին մոտենում ապա լեգիտիմության այս խորհրդարանի։ Հիմա փաստորեն մանդատները վերցնում են, գնում են խորհրդարան եւ ասում են, որ սա նախ Նարեկ Կարապետյանն էր այդպես ասել, ի պատասխան են մեղադրանքների, հա, հանրության կողմից, որ մենք ձեզ մանդատ չենք տվել, որ գնաք ընդդիմություն աշխատելու, ասում էր, որ դա մեզ համար բանալի է դեպի կալանավայր, այդպիսի հայտարարություններ հնչել, բացի դա, եթե հայտարարությունները երկուժերին ենք, ասում են, որ մանդատները վերցնում ենք, որպեսզի ցանկացած պահի, երբ որ պահը կա օրինակ անվստահության հայտնելու կամ գործընթացի, մենք այնտեղ մեր ձայնը ունենանք, այդպես էր հիմնավորումը։ Շատ լավ։ Ես միայն հույս ունեմ, որ ինչքան մանդատով որ կմտնեն խորհրդարան, այդքան մանդատ կարողանան պահպանել։ Լուծեն այս ձայնային հարաբերակցությամբ ցած։ Այն դեպքում, երբ որ բարգավաճը փաստորեն չի անցնում, ինչը կարող էր, հա, ավելի ուժեղացնել ընդդիմության դիրքերը։ Բայց պարլամենտում ընդդիմադիր աշխատանքը հասկանալի է, որ միայն օրենք ընդունել, մերժել, դրանով չի պայմանավորված։ Խոսքը ունի ուժ, պարլամենտն էլ հնարավորություն է այդ խոսքը տեղ հասցնելու։ Ես մեկ այլ հարց ունեմ։ Ուժեղ Հայաստանը, երբ կազմավորում էր ցուցակ եւ պատասխանում էր լրագրողների հարցերին, ասում էին, որ մենք ունենք մի պլան, գնում ենք դեպի հաղթանակ, գնում ենք իշխող ուժ դառնալու։ Իշխող ուժի падգամավորի գործունեության բնույթը մի բան է, ընդդիմադիրինը մեկ այլ բան, հասկանալի բան է։ Հիմա ես չգիտեմ, եթե իրենք ունեին միայն պլան A, որը հաղթելն էր, որը կյանքի չկոչվեց, պատրաստ են իրենք արդյոք ընդդիմադիր աշխատանքին պարլամենտում այն թիմը, որը որ կազմավորվել էր հաղթելու պլանի հիման վրա։ Պատրաստ են թե ոչ, առաջիկայում մենք դա կտեսնենք։ Հիմա պարոն Խաչատյան, կարող ենք ասել, որ ընդդիմադիր այդ ուժերը, ովքեր հավակնում են, հա, հիմնականում խորհրդարան անցնելու, այսպես միայն դիտարկվում էր այն հաղթանակի այսպես սցենարը, բայց թե ինչ է լինելու այս դեպքում, այդ պլան B կոչվածը, կարծես ծրագիրը չկար որպես այդպես։ Իհարկե, տեղական քաղաքական պայքարին պարզվեց, որ մեր ընդդիմադիր ուժերը պատրաստ չեն։ Օրինակ,
ես դեռևս չեմ տեսել պարոն Արման Թաթոյանի գնահատականները, հայտարարությունները քաղաքական, ինձ մոտ տպավորություն է, որ նա դադարեցրել է իր քաղաքական գործունեությունը առնվազն ներքին քաղաքական խնդիրների շուրջ։ Այս պահին խոսքը խորհրդարան անցած ուժերի։ Խորհրդարան անցած ովքեր հիմնականում հավակնում էին, հա, հենց խորհրդարան անցած ուժերը արդեն պարզ է, որ ընդդիմադիր են, պարզ է, որ իրենց խնդիրը չեն լուծել։ Գիտեք, ես ուզում եմ ձեզ անկեղծ ասել, կրկին որևէ այսպես սիմպաթիա չցուցաբերելով, 3 ուժ խորհրդարանական պետք է անցներ, 3 կամ 4 միավորվեին, միասնաբար հաղթեին ԿՊ-ին։ Բոլորին պարզ էր, որ ԿՊ-ն առաջին տեղում է լինելու, այլ հարց կունենար մեծամասնություն, թե չէր ունենա։ Ոստի այս մյուս ուժերը, պարլամենտ անցած եւ չանցած բարգավաճը ունեին մի խնդիր, որոշակի ձայներ ապահովելով ներկայացված լինել խորհրդարանում։ Հայաստան դաշինք ռիսկի էր դիմել, երբ մասնակցել էր դաշինքով 8%-ի շեմը հաղթահարելու։ Հիմա իրենց խնդիրը լուծեցին, 8%-ը հաղթահարեցին։ Մեծ հաշվով Գագիկ Ծառուկյանն էլ այդ խնդիրը լուծեցին, 4%-ը հաղթահարեց, այլ բան որ խլվեցին այդ ձայները։ Ուժեղ Հայաստանը պետք է գոնե մի 30% կամ 33, ինչպես նախորդ ընտրություններին 21 թվին Հայաստան դաշինք հավաքեց, գոնե մի այդքան պետք է հավաքել։ Ռեպրեսիաների պայմաններում այն դեպքում, երբ որ իրենց հիմնական առաջնորդը չի մասնակցել քարոզարշավին, քանի որ տնային կալանքի տակ է եղել, դրանք այս գործոնները նպաստել են։ Ողջ ընթացքում խոզարկություններ են եղել։ Այսինքն դա նշանակում է, որ ես ավելի վատ կարծիքի եմ։ Դե Սամվել Կարապետյան անձամբ մասնակցել այլ պատկեր լիներ։ Այսինքն դա նշանակում է, որ ի սկզբանե ես իշխող ուժի մասին ավելի վատ կարծիք ունեի, առ այն, որ պարզ է, որ իրենք դա անելու էին այդ ամբողջ ընթացքում, այսինքն ընդդիմադիրները սա չէին ակնկալում, որ սա պետք է տեղի ունենա։ Ես մի բան չէի ակնկալում, այն ամբողջ ինչ տեղի ունեցել, մի բան չէի ակնկալում, որ Բարգավաճ Հայաստանին կամայականորեն կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմամբ դուրս կթողնեն պարլամենտից։ Այդ մի բանը չէի ակնկալում։ Մնացած ամեն ինչը արվել է, ամեն ընտրության արվել է վերջին ժամանակահատվածում։ Այդ ընտրության օրը օպոզիցիոն շտաբի պետերին առաջին անգամ են բերման ենթարկում, կամ ընտրության նախորդ օրը, կամ падգամավորության այլ տեխնացուներ չեն եղել, որ կալանավորվել են մինչ այս, հենց գործող падգամավորներ։ Այդ ամեն ինչը ակնկալելի է։ Դա թույլ չտալու ձևը միավորվելն էր։ 2008 թվականին պարզա չէ, որ Տեր Պետրոսյանը ակնկալում էր, որ իր նկատմամբ պետք է տարբեր ուժային միջոցներ կիրառվեն իր եւ իր համախոհների։ Դրա դեմ պայքարելու ձևը բավականին լայն խոշոր դաշինք ստեղծելն էր։ Տեր Պետրոսյանի թիկունքում սիրված թե չսիրված, քանի իրական քաղաքական գործիչ կար, քաղաքական ճանապարհ անցած։ Շատ։ Դրա համար էլ կարողացան հետընտրական շարժում գեներացնել։ Նույնն էլ Ռաֆի Հովհաննիսյանին է վերաբերում 13 թվականին։ Հիմա հետընտրական շարժում չգեներացվեց։ Բացատրեք ինձ, ես չեմ կարողանում դա բնականորեն հասկանալ։ Դիմադիր ուժերը, ովքեր պետք է գեներացնեն, իրենք պետք է բացատրեն։ Գուցե ռեսուրսները այսպես բավարար, օրինակ շատ են ասում, որ այս պահին չենք տեսնում նախադրյալներ փողոցային պայքարի, ասում են դեռ պահը չի։ Ես էլ նախադրյալներ չեմ տեսնում, դրա համար չեմ ասում ինչու դուրս չեք գալիս փողոց, ինչու չեք հրաժարվում մանդատներից, դա պարզ է։ Պարզապես ինձ համար առնվազն այն առաջնորդները, որոնք տվյալ պահին գտնվում էին ազատության մեջ, անհասկանալի է, թե ինչու իրենց ընտրողների ձայները չէին պաշտպանում ցույցի տեսքով ԿԸՀ-ի դիմաց, համանդրական դատարանի դիմաց։ Ես չեմ պնդում, որ պետք էր ազդարել փողոցային պայքարի սկիզբ եւ ձախողել, հասկանալի է, չէր ստացվում։ Մնում է հուսալ, որ պատրաստ են ընդդիմադիր աշխատանքի, մնում է հուսալ, որ իրենց անդամները որ թվակազմով որ կմտնեն խորհրդարան, այդ թվակազմով կմնան ընդդիմադիր, որովհետև հիմա ընդդիմադիր падգամավորների որս է լինելու խորհրդարանում, որպեսզի սահմանադրական մեծամասնություն ապահովեն, այս խնդիրներով շարժվելու ենք առաջ։ Ինչպես են դրան հասնելու, ինչ է, որսը ոնց են իրականացնելու։ Մեկին համոզելով, մեկին կաշառելով, հավանաբար, հիմա մեզ պարզ դարձավ, թե Երևանի ավականիում Վարդան Ղուկասյանի երբեմնի թիմակիցներին ինչպես Տիգրան Ավիգյանը համոզեց ըստ էության աջակցել իր քաղաքապետի ընտրությանը։ Չգիտենք, ինչ որ մի կերպ հաջողվել է։ Խոսքով են համոզել, այլ միջոցով, դա էլ ասում պատմությունը կլռի։
Հիմա ոնց է լինելու հաջորդ պարլամենտում, ես չգիտեմ, հիմա падգամավոր ունեն Գեգամ Նազարյանը, ես չգիտեմ Գեգամ Նազարյանին ինչպես էին համոզել, որ ինքը ինչ որ պայից դարձավ Նիկոլ Փաշինյանի աջակից ըստեյության, ես չգիտեմ։ Մի մասին քրեական գործերով, այսպես տարբեր գործիքակազմերով պետք է փորձեն սահմանադրական մեծամասնություն ստանալ։ Եվ դա մեծ մարտահրավեր է եւ ես հույս ունեմ, որ այդ մարտահրավերին կդիմանան, որովհետեւ սեղանին դրված է մեր պետության համար կարևոր հարց, անկախության հռչակագիրը, այո, հանել սահմանադրությունը։ Իդեպ որը դեռ մարտին պետք է ներկայացվեր, բայց մինչ օրս չկա, հիմա էլ ասում են, որ տարվա վերջնոր կներկայացվի, որովհետեւ նոր առաջարկվել, նոր փոփոխություններ։ Դե պատկերացրեք, այսինքն որքան պրոբլեմատիկ դրույթներ կան այնտեղ, որ մինչև ընտրական ցիկլը դրա մասին չհասդարեցին, դե այդ բոլոր հարցերի շուրջ պայքարը դեռ առջևում է։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատուրյան, ձեզ զրույցի համար։ Հարգելի ըստատիտողներ, մեր տաղավարում այսօր զրուցում ենք քաղաքական գործիչ Դավիթ Խաչատուրյանի հետ։ Շնորհակալ եմ եթերին հետևելու համար, կհանդիպենք։